Elroom-ի գործընկերն է Միլի Մարեցի խանութ սրահը։ Ողջույն սիրելի հետևորդներ։ Մենք անցնող տարվա ընթացքում գրեթե ամեն օր շաբաթվա մեջ մի քանի անգամ հանդիպել ենք ու ներկայացրել հետաքրքիր ու տարբերվող մարդկանց իրենց պատմություններով։ Ինչի համար են կարևոր, որպեսզի այս պատմությունները եւ հատկապես դրանցից կարևորագույններին անդրադառնանք տարվա ավարտին։ Դրանք կարևոր են, որպեսզի մենք կարողանանք հույս ունենալ, որ ամեն ինչ այս աշխարհում հնարավոր է, որ եթե մարդը գիտի, որ ճանապարհով պետք է գնալ նպատակներին ու երազանքներին հասնելու համար, իսկապես ոչ մի սարսափելի բան չկա։ Քանի որ մենք հաճախ առիթ ունենում ենք հանդիպել մեր հետաքրքիր տարբերվող մարդկանց հայրենակիցներին օվկիանոսից այն կողմ, ուրեմն հենց այսօր, երբ այնտեղ օվկիանոսից այն կողմ նշում են Սուրբ Ծնունդը, կարծում եմ, որ հետաքրքիր ու շատ նոր իդեաներով, նոր գաղափարներ, միշտ նոր գաղափարներ ունեցող կնոջ հետ պիտի առիթ ունենանք խոսելու, նրա արդեն արված աշխատանքը եւ դեպի առաջ գնալու կարևոր ու գործնական քայլերը հնարավորություն են տալիս ամեն անգամ մեզ վստահ լինել, որ իսկապես աշխարհում անհնարին ոչինչ չկա։ Մենք առիթ ունեցել ենք որոշ ժամանակ առաջ հանդիպել, երևի ներկայացնելու կարիք չկա իրականում, Ասատրյանս ռեստորանը, որը դարձել է ոչ միայն բոլոր մշակույթի մարդկանց, այլև նոր սկսվող բիզնեսների, այն մարդկանց համար, ովքեր նոր մուտք են գործել իրենց երազանքի Ամերիկան, բայց չգիտեն որտեղից այն բացահայտել, առաջին դուռը, որտեղ ասում են, որ քեզ մոտ ամեն ինչ կստացվի, որ դու կարող ես, ամեն ինչ շատ լավ կլինի, հենց Ասատրյանս ռեստորանն է։ Իրականում այս ամեն ինչը գալիս է հետաքրքիր ու տարբերվող մի կնոջից, որ իր ճանապարհը հարթելու հետ զուգահեռ կարողանում է յուրաքանչյուրի մեջ այդ հույսը պահել։ Եվ այսօր մենք հենց այս ամենակարևոր օրը առիթ ունենք հանդիպելու իրականում ինձ համար շատ հետաքրքիր ու սիրելի մարդու։ Ասատրյանս ռեստորանի գործադիր տնօրեն Լուսինե Եղիազարյանին։ Լուսինե, շատ ուրախ եմ ես ուզում եմ իրականում եւ ողջունել եւ միևնույն ժամանակ իմ շնորհակալությունը հայտնել, որովհետեւ բոլոր նրանք, ովքեր մեկ անգամ են լինում Լոս Անջելեսում կամ ովքեր շատ ավելի հաճախ այնտեղ փորձում են ինչ-որ բանի հասնել, նշում են, որ դուռը դեպի ամերիկյան երազանք անցնում է հենց Ասատրյանս ռեստորանի միջով։ Եվ սա իհարկե Լուսինե Եղիազարյանի շնորհիվ։ Ես Էլի ջան ողջունում եմ ձեր անձնակազմին, եւս մեկ անգամ հնարավորություն տվեցիք ձեր հետևորդներին, իմ հետևորդներին, իսկապես փոխանցելու այն ամենը, որ ոչ մի բանից հուսահատվել իրավունք չունենք, մենք ընտրում ենք նպատակ, ընտրում ենք երազանք եւ հաստատ երազանքները իրականանալու, գիտեք, բոլորս արդեն որ ընդունակություն ունեն։ Ձեր այդ ոգևորելու հատկությունը իսկապես բոլորին հայտնի է ու շատ կարևոր է, բայց ես ուզում եմ սկսել հետաքրքիր մի կետից, գիտեք, մարդը կյանքի ընթացքում ինչ որ այսպես քայլեր է անում, գնում է դեպի իր հաջողությունը ու գալիս է մեկ օր, երբ հանկարծ սկսում է գնահատել։ Եվ այդ մեկ օրը քիչ առաջ զրուցում էինք, ես գիտեմ, որ ձեզ համար այսպես շատ հիշարժան էր, որովհետև հենց այս տարի նոյեմբերի 22-ին Էմիրություններում, հենց Դուբայում պրեստիժ միջազգային մրցանակաբաշխություններ, որտեղ Ասատրյանս ռեստորանը պարգևատրվեց տարվա էտալոն 2025։ Ցանկացած պարգևատրումը քեզ ոգևորում է էլ ավելին հասնելու, էլ ավելին ձգտելու կամ ավելի շատ պարտավորեցնում է, եթե դու այդ պատվորագրին արժանացել ես, պետք է պարտադիր դու քո որակը չքցես։ Սեդագասվարանի կազմակերպած այդ մրցույթի շրջանակներում Դուբայում ես պարգևատրվեցի ԱՄՆ-ում հայ համայնքի ոլորտում ռեստորանային բարձր սպասարկման, մեր մշակույթը պահելու, պահպանելու, հայկական խոհանոցը ճիշտ ձևով ներկայացնելու համար, իջան իհարկե ինձ հուզմունքները շատ իրար դեմարդեմ եղան, երբ որ հենց անգլերենով եւ հայերենով բարձրաձայնեցին ու ես բեմ բարձրանալուց հասկացա իսկապես, որ ես ունեմ անցած դժվար ճանապարհ եւ հասնելը այնքան էլ դյուրին չէ, ինչպես դուք եք ասում, բայց փորձեցի եւ դա ստացվեց ինձ, բայց հետո մի խոսք կա, որ
առաջնորդ դառնալը ավելի հեշտ է, քան դրա պահելը։ Հիմա փորձում եմ, ես դες մի անգամ եմ կրկնում, ես ինքս գերազանցիկի հոգեբանությամբ եմ դպրոց ավարտել լավով, աշխատանք անել լավագույնը կամ անում, կամ չեմ անում։ Այո։ Եվ այդ հոգեբանությունը եւս ինձ օգնում է, լավ արձանանում եմ պատվոգրի, գոնե պետքա այդ դիտխոսը բարձր պահել, սիրում են գնահատում են, պետքա դա իսկապես այդ բարձունքի վրա միշտ մնա, չփոխվի ոչ ուտելիքը, ոչ սպասարկումը, ոչ մարդկանց հանդեպ վերաբերմունքը, սկսած հեռախոսային առաջի զանգի պատասխանելուց։ Մեր աշխատանքը ինձ այդ զանգ պատասխանելուց է սկսվում, դուռը բացելուց եւ ներս հրավիրելուց։ Այո, դուռը բացելուց է սկսվում, Լուսինե, բայց ես չեմ էլ պատկերացնում, որ փոխվի, որովհետև դա այսպես ինչ որ կանոններ չեն, որ գրված են։ Սա ըստ էության դուք ձեր ապրելակերպն է, դուք այսպիսի մարդ եք, սիրում եք մարդկանց ընդունել, ինչով կարողանալ օգնել, հա, իրենց համար հաճելի միջավայր ստեղծել։ Ես գիտեմ, որ բնավորությունից է գալիս, որը հետո այսպես շատ ներդաշնակ նաև ռեստորանում է դարձել է արդեն աշխատավոճ։ Հա, դե իհարկե մեր ռեստորանային համակարգում համար առաջինը շփումն է, մարդկային շփումն է, եթե դու դրանից զուրկ ես կամ ասենք մարդկանց հետ հումորը մեկը անում, մեկ ավելի լուրջ, բան, դու հոգեբանորեն արդեն պատրաստ ես ցանկացած տեսակի մարդու առաջ դռներ բացելու եւ դարձնելու քոնը։ Դռնից այս կողմ արդեն իրանք դառնում են մերը։ Փորձում ենք, որ անենք լավագույնը, մնանք լավագույնը եւ ուրախանում ենք նոր զանգերի համար, առավել եւս մեր մշտական հաճախորդի զանգերից, որովհետեւ դու հասարակ կարևորվում ես, դու դառնում ես այդ մարդկանց համար ամենալավագույնը, դառնում ես քո փոքրիկ ստեղծած ինչ որ տաքուկ հայկական միջավայրով մի տեղ, որ մարդիկ մեկ անգամ նշել են տարեդարձ եւս ուզում են վերադառնալ եւ մեր ռեստորանի նշանաբանը մարդկանց տրամադրությունը ապահովելն է։ Դու վերադառնում ես այն վայրը, որտեղ դու ապրել ես տրամադրություն, հիշողություն, բնականաբար դու հետ ես գնում այդ նույն տեղը, որտեղ որ դու ունես որոշակի հիշողություններ։ Կան դրա հետ կապված եւս մի քանի բաներ, որ այդ հիշողությունները ինձ ոգևորում են։ Գուցե ես գիտեք արդեն 70-ների սերունդ եմ, անգամ մի բան մոտ զարթնեց, մի օր գոնե երեկո կազմակերպել հենց այդ որակով, հենց այդ կարգի մարդկանց հաստատ իրանք մեր լոտո խաղալը կհիշեն, իրանք կհիշեն մեր Ռուբիկ կուբիկ պտտացնելը, չգիտեմ էլ, իսպես անընդհատ մտքեր առաջանում ու դուք ճիշտ եք ասում, Լիլիան, դուք իսկապես ոգևորում եք, որ ես հաջորդի քայլը ավելի լավ անեմ։ 6 տարվա ընթացքում դուք արդեն ռեստորանի 3 սրահներով հսկայական ու սիրված կայացած ռեստորանի գործադիր տնօրենն եք, փաստորեն դրա հետ միասին դուք սիրում եք բոլոր նոր ստեղծված բիզնեսներին նաև օգնել, աջակցել, հա, այնպես անել եւ խորհրդով եւ ավելի նրանց ճանաչելի դարձնել։ Ես ոչ մեկին չեմ մերժում, բոլորը գիտեն, որ ես աջակցում եմ հատկապես նոր ստեղծված բիզնեսներին, այնպես է ստացվել, որ Instagram-ում մեր հետևորդները 1.8 միլիոն արդեն անցնում են, մեր ասած թանկացած խոսքը հասանելի է դառնում, թեկուզ հենց մեր շրջապատում էլ չենք խոսում Հայաստանի Հանրապետության կամ Ռուսաստանի մասին, չենք քննարկում Եվրոպայի մասին, բոլորին հետաքրքիր է Ամերիկան իր ամբողջ բնույթով։ Բնականաբար այն աղջիկները, ովքեր սկսում են նոր բիզնես, բնականաբար բոլորի համար շատ դժվար անցնելիք ճանապարհ է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ես իմ մասով փորձում եմ իրոք աջակցել անշահախնդիր, բնականաբար, որ իրանք առաջ գնան, իմ մոտ ավելի շատ մարքեթինգային է, ես իրենց կարողանում ներկայացնել, չենք քննարկում այն հավաքների մասին, որոնք սիստեմատիկ են մեր մոտ լինում, բիզնեսները հենց իրանք են ներկայացնում։ Ուտում խմում քեֆ ենք անում, ուրախանում ենք, աղջիկներով հավաքվում ենք, իրանք պատմում են իրենց բիզնեսի մասին, ու ես այնքան եմ ոգևորվում, որ իրանք շարունակական ավելի առաջ են գնում, իսկապես դա ոգևորում է Լիլիան աշխատանքի մեջ։ Այո, ոգևորում է աշխատանքի մեջ մյուսների առաջ գնալը։ Այ, ինչպես ասում են, ռեստորանի, հա, մի տեղ, որտեղ որ հայկական, հա, խոհանոց է, որտեղ որ հայկական, ինչպես մենք ասում ենք, հա, հաց է տրվում, պիտի այ այսպիսի տրամադրվածությունը լինի։ Լուսինե, մյուս կողմից ես գիտեմ, որ նաև ֆիլմերը մեր շատ հայտնի հիմա դերասաններ, սերուցքը ըստ էության դերասանների, երգիչների Միացյալ Նահանգներում է եւ այդտեղ տարբեր
ֆիլմեր են, շատ ակտիվ է այս արտադրությունը։ Ես գիտեմ, որ Սասա տրանսը մեր բոլոր այս տաղանդավոր մարդկանց կողքին է։ Արի ջան, դա էլ աշխատանքի հերթական փուլն է, որ ինձ պարտավորեցնում է, որ ոչ մենակ ես աշխատային իմ աշխատանքում առաջ գնամ, այլ դուք արդեն պատկերացնեք այստեղ հեռուստասերիալ կամ ֆիլմ նկարելը ինչ մեծ ծախսերի հետ է կապված, ինչու՞ չէ, եթե ես աշխատում եմ, ես էլ իմ մասով, իմ չափաբաժնով ներդրում ունենամ այդ ֆիլմի ստեղծմանը եւ ստացվում է այդ ինձ մոտ, ես դրանով ուրախանում եմ, ողջավորվում եմ, առաջ եմ գնում, ստոպ չեմ տալիս, այսպես ասած, շարունակական ինձ հաճելի է հատկապես հայտնի մարդկանց հետ շփումը, հայտնի մարդկանց սատարելը, իրանց առաջխաղացմանը նպաստելը։ Լուսնեք, կյանքում էլ եք այդպես, այսինքն եթե ինչ-որ հարցով դիմում եմ ոչ ձեր մասնագիտական, սիրում եք կարծես նաև ուրիշի փոխարեն մտածել, ինչ կարելի է անել խնդիրը լուծելու համար։ Հա, բնավորությունն է այդ մասով, բնավորությունը ես չեմ կարող ասել, բայց կարծում եմ գենետիկան է այդ իրանը ասում էլի ամեն դեպքում։ Գենետիկայի շնորհակալ լինելով մեկ անգամ ծնողներիս, հա իհարկե, իրանք էլ ասենք հյուրասեր, հյուրընկալ մարդիկ են ու ամեն դուրսվածուղի ներս են հրավիրել, կերակրել են եւ այլն, ասենց բոլորի այդ շփումը ապահովելով գուցե ես այդ ամենն եմ տեսել։ Ահա Մեր տոմը շատ մեծ է, մամայիս կողմը 10 երեխա, պապայի կողմը 6 երեխա, ու պատկերացեք բոլորը ունեն ընտանիքներ, բոլորի երեխեքը ունեն 3-4 երեխաներ, հիմա դուք պատկերացեք մեր տոհմածառը։ Հա, արդեն ու ամենավերևներում են իմ տատս ու պապս։ Գիտեք, կարող է ժամանակը փոխել։ Շատ շատերի մեջ կա, դա եղել է, ասենք ինչ որ ժամանակ Լուսնե, բայց ձեզ չփոխեց անգամ մեկնելը, հա, նահանգներում հաստատվելը, կա ու կանոնը այդտեղ ուրիշ է։ Ապրում Հա, անգամ միասնապություն այս տարիների մեջ չեմ ապրել, ոչ ճիշտ մարկանց, ոչ ճիշտ վարվելաձևից, արդարացնելով, որ գուցե ճիշտ էր անում, գուցե բարին էր, եթե ինքը չաներ, ես քայլ առաջ ավելի չէի գնա, քայլ առաջ ավելի չէի ուժեղանա, այսինքն ես համամիտ եմ այն գաղափարին, որ կյանքում ոչ մի բան պատահական չի լինում։ Դա ինչ որ մարդիկ ունեն ներդրում քո առաջխաղացմանը, քո կյանքի այս կամ այն փուլում, որևէ միտեղ հայտնվելուն։ Այսինքն եթե մի մարդ քեզ անգամ փորձել է որ դու փոսը ընկնես, դու ավելի ես ուժեղանում։ Հետո շուր ես գալիս իրան ասում ես անչափ շնորհակալ եմ։ Դու շատ խելացի բան արեցիր, որովհետև եթե դու տես չաներ, ես չէի ուժեղանա ու ճանապարհը չէի գտնի այդ փոսից դուրս գալու։ Այնպես որ Լիլի ջան, հենց այնպես պատահական կյանքում ոչինչ չի լինում։ Լուսնե, իսկ այս օրերին, հա, մարդիկ որպես կանոն տարվա ավարտին, նոր տարվա սկզբին, Սուրբ Ծննդյան տոներին, ինչ որ մի հայացք գցում են, որոշում են, գնահատում են անցած ճանապարհը ու ծրագրեր են կազմում դեպի առաջ։ Դուք ժամանակ ունենում եք, թե չէ, որովհետև երկու առումով եմ ուզում պատասխանեք այս հարցին։ Գիտեմ, որ շատ ակտիվ շրջան է Սասա տրանսի համար այս օրերը, արդեն նաև ամանորը եւ մյուս կողմից ձեր անձնական ժամանակ ունենում եք այդպես գնահատել ու ծրագրեր կազմել։ Փառք Աստծո, Լիլի ջան, իմ հետ աշխատում է 15 հոգանոց մի ուժեղ թիմ, որոնք էլ ավելի են ուժեղանում իմ հետ, այսինքն ես դրանով արդեն շահում եմ իմ ժամանակս, ազատ ժամանակս մի քիչ ավելին է, քան ասենք առաջ էի։ Դե դուք ճիշտ նշեցիք, այս Սուրբ Ծննդյան օրերի կապակցությամբ, բացի այն, որ մենք նշում ենք գիշերվա ամանորվա գիշերը, այլ նաև դե բնականաբար այստեղ նշում ենք 25 հատուկ շուքով, հավասարազոր մենք երկու այդ օրերին տանջվում ենք աշխատանքի մասով, բայց շատ հաճելի տանջանք է, որովհետև այդ ուրախությունը ի վերջո գալիս է մեզ, գալիս է մեր պատերին եւ առաջ ենք շարժվում։ Մենք 3 սրահներով ամեն օր ունենում ենք 3 միջոցառում, բազում պատկում ենք այդ ամեն ինչը 365-ով եւ ուրախանում ենք, որ այդքան ընտանիքներին մենք ուրախություն ենք ապարգևում։ Մեր խմբի մասով մենք ուրախություն ենք մենակ ապրում։ Մարդկանց միջոցառումները իսկապես կազմակերպելու ուրախանալու, որ ինքը չի պակասում, չի դադարում, չի քչանում։ Այո, ինչքան որ այսպիսի ուրախ առիթներ լինեն, շատ մարդիկ նշեն, այդքան երջանկությունը աշխարհում ասում են ավելանում է։ Ես գիտեմ, որ նաև նոր տարին, այսինքն ամսի 31-ին գիշերը հետաքրքիր տոներ են լինում 3 սրահներում Սասա տրանսի։ Եվ նաև դուք շատ այդպես հայկական ու մեզ համար հասկանալի նաև միջոցառումներ եք կազմակերպում, այսինքն սրահներում ըստ էության են մարդիկ են, ովքեր կուզեն միասին դիմավորել նոր տարին։ Այո, Լիլի ջան, ես հիմնականը մյուս ռեստորաններից տարբերվում եմ նրանով հենց այդ օրվա գիշերվա համար, իմ սրահները այդ հնարավորությունը տալիս է։
Այսինքն դուք ձեր ընտանիքով, բարեկամներով, հարևաններով, ընկերներով ուզում եք խումբ եք հավաքվել 60, 50, 40 հոգի ու դուք ուզում եք որ դուք ուրախանաք դուք ձեզանով։ Ահա, այդպես ես աշխատում եմ, արդեն 3 սրահները պլանավորված է նախապես, որովհետև գիտեն որ այտենց հնարավորություն շատ քիչ դեպքերում է լինում։ Ես իրանց տրամադրում եմ ճոխ ուտելիք, տրամադրում եմ DJ, տրամադրում եմ ձմեռ պավիլյոնանոց, այսինքն միջոցառումների մասով ես ամեն ինչը ապահովում եմ, սպասարկում եմ ներառյալ, իրանք ուղղակի իրանք հյուրերին ճանաչելով ել ավելի ուրախ քեֆ են անում։ Ես կարծում եմ, որ դա ճիշտ է։ Ու պատկերացրեք, ես 6-րդ նոր տարին եմ նշելու ստեղ, իմ համար ել ավելի ուրախություն է, իրենց ուրախությունը կիսելու իմ հետ։ Եվ այդ մասով էլ ասեմ Լիլիթ ջան, որ մեր աշխատողների ընտանիքները եւս մի հատ առանձին հատված ունեն, որտեղ ենք սուպրասեղան այսպես ասած գծում, ամանորը դիմավորում են մեր աշխատակիցները իրենց ընտանիքներով մեր մոտ։ Դա էլ եմ ապահովում, որովհետև որ ոչ մեկս մեկից այդ օրը պինդ կապված դիմավորենք նոր տարին նոր ուժերով, նոր էներգիայով առաստվածաղոթելով, որը մեր մոտ ամեն ինչ լավ ստացվի, անփորձանք լինի, բերքառատ լինի, փողառատ լինի, չգիտեմ, ու կյանքում ավելանան մեր կողքը մարդիկ, ոչ թե հակառակը ստացվի, պակասեն։ Այո, իսկապես։ Սիրում եք առհասարակ լուսնե, այս տոնը սիրում եք մանկությունից, ինչ ունեք, ինչ հիշողություն է կապվում հենց այս օրերի հետ։ Ես հենց հիմա հարցի վրա էլի այդ պատասխանը աչքիս եկավ, ես ինքը Տևանցի եմ, ես երբ որ ծնվել մեծացել եմ, այդ մուտքում ընդհանրապես փակ դռներ չկար, ես դպրոցում ոնց ենք էլի բանաստեղծություն, երգ, սենց մի փոքր դրվագ պատրաստում, բեմադրություն, այ այտենց մեր այդ մուտքի բոլոր իմ հասակակիցների կամ մեծ կամ փոքրերի հետ կազմակերպում ենք ամանոր, այ աչքիս հետ եկավ որ գալիս էր 12-ը բնականաբար մեկի տնից էինք սկսում, հետո նոր sense վերև ներքև էինք անում, էլի որոշում ենք բոլորի տանը կար տոնածառ, ամեն մեկի տանը պլանավորում ենք, որ ենթադրենք այս պիեսը մեկի տանն են ցուցադրելու, մեկի տանը դաշտամուր ենք նվագելու երգենք, դուք իմ սերունդներից շարքում եք հիշեք այդ ամենը, մյուսի մոտ ձմեռ պապի ենք դառնում Դյունանուշով ու այդ մեր շոկները, մեր ձեռքով սարքաստոպրակի պարտադիր մանդարինները, այդ կոնֆետները, բանկաներից հանած կոնֆետները, չիրուչամիչը, այդ իրանցքից եկա ու ես իսկապես երբ որ իմ մասնագիտությունը ընտրում էի, ես ինքս մանկավարժ եմ, պատմաշարագետ եմ, կյանքում ես չէի պատկերացնի, որ կգա մի օր, որ ես այդ տոնածառը զարդարելուց սկսած, ես եմ զբաղվելու էլի այստեղ մանկության ելևէջներով գնացի հասա, որ այ քեզ բան գալիս է մի օր, որ իսկապես այդ մանկության այդ փորձը քեզ օգնում է, որ դու կարողանաս հաստատված այդ քայլերը անես։ Ես գիտեմ, որ Սուրբ Ծննդյան տոների առթիվ նույնպես անակնկալուն եք, այս դեպքում արդեն Երուսաղեմում Աշխարհի հայեր ծրագրի շրջանակում, որտեղ ներկայացվում են աշխարհի հայերը, ովքեր կարողացել են իրենց ասպարեզում, իրենց ոլորտում ինչ-որ բան փոխել, այստեղ նույնպես ես գիտեմ, որ ձեզ պարգևատրում է սպասում։ Լիլիթ ջան, չեք պատկերացնի, որքան ուրախացրեց ինձ իրանց այդ ցանկը, որովհետև ես քանի անգամ կրկնվել եմ, որ շատ կարևոր է, երբ որ դու նկատվում ես քո հայրենիքում։ Այո։ Դու գործունեությունդ անում ես հայրենիքից դուրս, սահմաններից դուրս, բայց նկատում ես քո հայրենիքում։ Մի այլ կարգի ողջավորվածությամբ եմ գնում իսկապես, որովհետև տարին կամփոփեմ գուցե եւ հենց այդ միջոցառման շրջանակներում ես շատ շոյված եմ, շատ զգացված եմ իրենց առաջարկից ու գնում եմ։ Այո, հրաշալի է, փաստորեն Երուսաղեմ քայլեմ այն նույն վայրերով, որտեղ Տերն է ոտքը քայլեր գցել, դա ինձ համար ողջավորություն է, ես աշխարհի շատ երկրներում եմ եղել, ես չեմ եղել Երուսաղեմում։ Լուսինե, եւ ես փաստորեն այսպես ուղղությունները շատ տարբեր են ձեր անձնական գործունեությունը։ Ես գիտեմ, որ նաեւ համագործակցության համար միշտ բաց եք, այդտեղ ոչ միայն հրաշալի տոնական միջոցառումներ են, այլև տարբեր միջոցառումներ են իրականացնում։ Գիտեմ, որ հաճախ նաեւ համագործակցում եք օրինակ Lizer Lounge-ի հետ, չէ՞։ Այո, Արտուշ Սուքասյանի հետ այստեղ արդեն ցանկացած բնակավարի առաջնորդներն են հավաքվում։ Ահա։ Իրաց բիզնես ենք ներկայացնում, խոսում ենք, ինչի՞ չէ, ես օրինակ, ես անձամբ իմ համար մի քանի լիդերների հետ այսպես արդեն ձեր համագործակցություն եւ աշխատանքային եւ անձնական, այսինքն մի միջավայր ենք ստեղծում, երբ որ մարդիկ կարող են իրար հետ զրուցել, սեղանի շուրջ ուտել,
խմել, զրուցել, խոսքով ամեն մեկը իր պլանների, բիզնեսի, ինչու՞ չէ, եթե քեզ հետաքրքրող է, քեզ աջակցող է, ձեռք օգնության ձեռք խնդրել կամ հակառակը։ Այս դեպքում ես կարծում եմ, որ նման միջոցառումները նամանավանդ մեր հայ համայնքում շատ կարևոր են ցանկացած բիզնեսի համար։ Շատերը որոշում են, հա, այդպիսի որոշում են ընդունում հիմա նոր տարուց սկսած փոխվել։ Այ դուք ամեն օր կարծեք ձեր կյանքում ինչ որ նոր բան փոխում եք։ Ամենակարևորը, որ այդ մեծ գաղափարները որոշում եք շատ արագ նույն պահին իրականացնել, հա։ Ինչ խորհուրդ կտաք օրինակ կանանց, ովքեր հիմա մտածում են, այ ինչպես անեմ, որ սկսեմ ինչ որ կետից, սկսեմ այսօր փոխվելը։ Նախ իրենք իրենց կյանքում պետք է ընտրեն մեկին, որը իրան իսկապես ճիշտ խորհուրդ կտա։ Դա ամենակարևորն է, որովհետև երբ որ դու գալիս ես օտար տեղ, ջնջելով քո անցած կյանքի ճանապարհը, ասենք, չգիտեմ, կարևոր չի 40 տարի ես ապրել 50 թե 20, միևնույնն է դու ինչը որ ապրել ես քո երկրում, դա ջնջում ես։ Չենք խոսում զրոյից, այլ խոսում ենք մյուս անվերջությունից ես գալիս ես երկիր, չունենալու ոչ լեզու, ոչ կեցություն, ոչ հնարավորություն, ոչ պատկերացում ես երկրի մասին։ Նախ առաջինը դու պետք է գտնես քեզ ճիշտ խորհուրդ տվողին եւ գուցե իր միտքը քեզ կարող ոգևորի կամ չոգևորի, բայց ինքը ճիշտը քեզ կասի իմիջիալոց ով կարիք ունի ինձ զանգեք, ես էլ կողքն եմ ցանկացած հարցում, էլ ասեմ։ Ես ուզում եի ասել, որ արդեն այս հեռախոսը համարը դուք կարող եք գրանցել։ Չէ, իսկապես ես բաց եմ, ես փորձում եմ մարդկանց առաջինը օգնության ձեռք մեկնել հնարավորինս սկսած այն թղթաբանությունից, բիզնես նպատակներից, քննարկեն կան մարդիկ Ագելա որ գալիս են ասում են ուզում եք էս անենք ասում ինչ կլինի մի արա որովհետև եթե դու ինձ մի նայի ես որ էդի արեցի ասենց դու էս ինչ ուղով գնաս ինձ արա ես իսկապես ոչ ոքի երբեք չեմ նայում ինձ հակառակորդ նամանավանդ մեր հայ համայնքի ցանկացած որևէ մեկին որովհետև իրանք նույն են մարդիկ են ովքեր կարող են գալ եւ հասնել եւ անցնել ուրեմն ոգևորվածությունը չենք կորցնում ոչ մի վայրկյան անգամ այն ժամանակ երբ որ մենք մեր մոտ ինչ-որ մի բանը չի ստացվում Այսինքն փառք Աստծո հիմա բացա ինտերնետը մենք կարում ենք կարդալ մարդիկ ավելի բաց շփում ունեն եւ ըստեղ մի հատ էլ շատ հետաքրքիր գաղափար կա Ամերիկայում շատ լավն են մեր այդ կանայք երբ որ Facebook-ում Instagram-ում խումբ են ստեղծել Այդտեղ ամենաուժեղ լետակը իրանց ձեռքն է, ցանկացած հարցը, ինչը որ ուզում եք, գրում եք, միանգամից արձագանքը տարբեր հայ կանանց միջոցով ակնհայտ է գալիս։ Ես էլ եմ նրանց շարքում, ես էլ եմ ընկերություն անում Մեգի եւ իր ընկերուհիների հետ, անվանական չտանք, այսինքն փորձում եմ բոլորը հնարավորինս աջակցեն, քաջալերեն։ Ես շատ հիմա ուրախ եմ, էլի որ առաջվա վատ աչքով չեն նայում օվկիանոսից այս կողմ ապրող մարդկանց իսկապես այդտեղ հեշտ չի ոչ մի բան հեշտ չի տրվում դուք չեք նայում այն ապրելակերպին պահելաձևին որովհետև մարդիկ այդտեղ ապրում են օրը 8 ժամ ոչ ավել Առաջ 16 էի ասում, հիմա 8 եմ ասում։ Հաստատ այդքան արագացել է։ Այսքան արագացել է, հա։ Բոլորիս հետ շատ դժվար է, ասենք ձեռք բերել ինչ-որ բան, ֆինանսական հարցեր եւ այլն, եւ գրեթե բոլորը 100%-անոց երազում են իրենց տուն վերադառնալը, հաստատ է այդպես է։ Սպասում են այն վարքյանին, երբ որ ամեն ինչ այդ հնարավորությունը կտա, իրանք ասենց խրոտ քայլերով հաստատ Հայաստանի համար կարևոր մարդ դառած վերադառնան իրանց տուն։ Աշխարհը ի վերջո մենք այսպես միշտ ասում ենք, բայց հիմա առհասարակ աշխարհը շարժվում է, մարդիկ տարբեր տեղերում են ապրում, բայց գիտեք շատ կարևոր է, երբ կարողանում ես քո մեջ քո տեսակը պահել։ Իրականում այ մենք հենց մրցանակաբաշխություններից խոսեցինք հենց սկզբում էլ եւ ավարտին էլ զրույցի պատահական չի, հա, մենք միշտ հայերը աշխարհի տարբեր անկյուններում եղել են եւ այդ աշխարհի տարբեր անկյուններում եղած հայերի առանձնացող գործերով է նաև ճանաչել Հայաստանը։ Օրինակ իմ համար Դուբայ որ գնացինք, մենք այն ամենաթանկ հյուրանոցներից մեկում էր նշվում այդ միջոցառումը, այնքան լավ էր, որ դրա տերը հայ էր։ Եվ այդ հայը, մեր այդ հայը իր տղաներով հանդերձ ունի տղաներ էլի հզոր մի հայը, որը ունի, չգիտեմ, շատ լավ բաներ եւ իր հայրենիքի համար արված եւ հպարտանալու համար։ Կարևոր չի է, որ դու մենակ անմեզ ուղակի քեզ ֆինանսապես այդ պահին չէ, ինչի՞ չէ։ Մենք իսկապես վայելում ենք այդ հպարտությունը, որ մեր հայի
ոսկեպատ պատերի ներքո ենք ստանում մեր միջոցառումը օտար հողում, մեր շարքերում են նաև Եվրոպայից եկած եւ կանայք եւ կին բիզնեսմեններ եւ տղա ճարտարագետներ, ճարտարապետներ, որոնք իրենց գործունեությունը ծավալել են այնտեղ եւ դարձել են հզոր հայեր, ուրիշ անուն չտանք էլի, իրանց չավելացնենք ամերիկաբնակ, գերմանաբնակ, հայաբնակ, ավելացնել բոլորս հայ ենք, բոլորս երազանք ունենք, փափագ ունենք մեր սրտում, որ մի օր կգա, մենք բոլորս մեր տուն ենք վերադառնալու։ Ես ուզում եմ շնորհավորել ձեզ Սուրբ Ծննդյան տոների նոր տարվա առիթով։ Ես ուզում եմ, որ 2026-ին շատ ավելի լինեն հաջողությունները, հաղթանակները եւ այդ ետ նայելու ու ետևում շատ մեծ գործեր արած լինելու այդ հնարավորությունը։ Եզակի մի հատկություն ունեք, դուք կարողանում եք մարդկանց ոգևորել ու հույսներ շնչել։ Շատ շնորհակալ եմ, որ զրուցում էինք։ Լիլի ջան, ես եմ շնորհակալ, ես եւս միանում եմ շնորհավորանքներին մեր ամբողջ հայությանը, աշխարհի հայությանը։ Մաղթում եմ, որ անկորուս տարի լինի, ձեռբերումների տարի լինի, առողջ լինեն բոլորը, չգիտեմ ինչ իղձ նպատակ ունենան, արագ իրականանա հենց 26 թվականում։ Մենք գիտենք, որ այնպիսի տարի է, հզոր արագացված տարի է, բոլորս մեր երազանքներին, նպատակներին հասնելու ենք։ Ես իմ նշանաբանից հետ չեմ կանգնելու, ամբողջ աշխարհը Հայաստան ենք դարձնելու, վստահ եմ այդ օրը գալու է։ Սիրելի հետևորդներ, իսկապես հետաքրքիր գաղափարեր ամբողջ աշխարհը դարձնելու ենք Հայաստան։ Գիտեք, հայկականությունը հետաքրքիր առանձնացող մի երանգ ունի։ Կան մարդիկ, ովքեր դրա մասին շատ խոսում են։ Կան մարդիկ, ովքեր իրենց յուրաքանչյուր բառի, կենցաղի, կենսակերպի մեջ է սա։ Կան մարդիկ, ովքեր ուզում են, որպեսզի աշխարհում բոլորի մոտ հաջողությունները լինեն եւ պատրաստ են իրենց կարողացածի, իրենց ուժերի սահմաններում իսկապես աջակցել են մարդկանց, հատկապես հայերին, հա, աշխարհի տարբեր անկյուններում, որպեսզի հնարավորություն ունենան երազանքներն իրականացնելու։ Եվ ամենակարևորը իրենց տեսակով ոգևորում են, որ իրականում երազանքները իրականություն դառնալու հավանականություն ունեն։ Ասատրյանս ռեստորանի գործադիր տնօրեն Լուսինե Եղազարյանի հետ էինք խոսում, ընդամենը 6 տարվա ընթացքում է դարձել գործադիր տնօրեն ռեստորանի Լուսինեն, եւ ես կարծում եմ, որ այսպիսի մարդիկ հնարավորություն ունեն իսկապես աշխարհում շատ բան փոխելու։ Հա, գալ դժվար ճանապարհ անցնել, բայց ունենալ երազանքներ եւ արդեն դառնալ սեփականատերը մի բիզնեսի, որը իրականում շատ-շատերի համար առաջին դուռն է, երբ մեկնում են, հա, այստեղից, երբ գնում են ամերիկյան երազանքի ետևից, դեռ չգիտեն ինչից է պետք սկսել, բայց գիտեն մի տեղ, որտեղ իրենց կընդունեն, շատ հայկական, շատ ջերմ ու կասեն, որ քեզ մոտ ամեն ինչ կստացվի, ինչ որ մի դուռ անպայման կբացվի։ Տոների մեջ մի կարևոր բան կա, շատ կարևոր է ետ նայել, գնահատել ունեցածը, գնահատել են հաջողությունը, որին հասել ենք եւ իհարկե միշտ վստահ լինել, որ հույսը եւ ամենակարևորը, ինչպես ասում են, դեռ առջևում է։ Այս պահին ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ես ուզում եմ, որպեսզի այ Լուսինեի նման մարդիկ մեր կյանքում շատ լինեն, որպեսզի մենք իսկապես վստահ լինենք, որ աշխարհում ամեն ինչ հնարավոր է, ընդամենը պետք է կարողանալ ձևակերպել երազանքներ։ Շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ։